Міста Лайн, Гамовджуж, Патмаканах Пюріць. Санайо, менг цавок сорти шаунаку менг мічадепер єв зохер уненал саманин, єв мер кахаканутсюн менг харчакеленг, єв єс аселем, вор єв каравароцян царагуру мартаєтвац е, երկու բան, բնականաբար առաջին խնդիրներից մեկը մեր երկրի պաշտպանակությունը շարունակաբար բարձրացնելն է, բայց նաև մյուս կողմից ասել եմ, որ մեր հռչակած, մեր երկրի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման օրակարգ բացելու համար մեզ ամուր նյարդեր են հարկավոր, որովհետև շատ շատերը անընդհատ փորձելու են ապացուցել կամ ցույց տալ կամ մղել մեզ այն մտքի, որ դա հնարավոր չէ։ Մենք հետևականորեն շարժվելու ենք այս ճանապարհով և պիտի ամեն ինչ անենք, որպեսզի մեր երկրի շուրջ ձևավորվի կայուն և անվտանգ միջավայր, և սա մեր քաղաքական ամենակարևոր անելիքն է, առավել ևս 2020 թվականի պատերազմից և 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո, և մենք այս օրակարգը հետևականորեն